Հերմեսն է, հակատանկային հրթիռային այս համալիրն ունի 100 կիլոմետր կրակի հեռահարություն, միաժամանակ կարող է խոցել 6 թիրախ, բանակ 2029 նորությունն է։ Զարգացման սպառազինության և ռազմական տեխնիկայի խոշորագույն միջազգային ֆորումը սարի անցկացվում է բանակային խաղերի հետ միաժամանակ։ Չնայած համավարակին խոստանում է դառնալ իր պատմության մեջ խոշորագույնը, 2700-ից ավելի ռազմամթերք, 1300 ձեռնարկություններից ու կազմակերպություններից մասնակցում են 120 երկրներից ներկայացուցիչներ, որոնց թվում նաև Հայաստանը։ Սպառազինության նորագույն նմուշների թվում են արմատա Տ-14 հիմնական մարտական տանկը, տանկերի աջակցման մարտական մեքենան, արմատա Տ-15 հետևակի ծանր մարտական մեքենան, ինքնագնաց զենիթային հրետանային համալիր, միջին հեռահարության հոբ զորքերի համալիրը։ Хорошо понимаем, как важно выстраивать. Լավ հասկանում ենք, թե որքան կարևոր է վստահելի հարաբերություններ կառուցել անվտանգության և ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում, միասին փնտրել առաջացող մարտահրավերների պատասխանները։ Բարեկամական կապերի համրապնդմանը փորձի փոխանակմանը արդեն մի քանի տարի է, ինչ ծառայում են բանակային միջազգային խաղերը։ Ռեսպուբլիկա Արմենիա Համաժողովի շրջանակում տեղի ունեցել Տոնոյան Շոյգու հանդիպումը Հայաստանի պաշտպանության նախարարն ընդգծել է, որոշ պետությունների ագրեսիվ ռետրոաբանությունը և իրականացվող ռազմական բնույթի քայլերը միտված են տարածաշրջանային իրավիճակի ապակայունացմանն ու ռազմականացմանը։ Քննարկեցինք ռազմաքաղաքական իրավիճակը տարածաշրջանում, հուլիսյան սրացումից հետո սա եղել է առաջին իմ հանդիպումը, շատ մանրակրկիտ քննարկվեց իրավիճակը, ձեռք բերվեցին որոշակի պայմանավորվածություններ։ Շոյգուն կարևորել է կայունության ամրապնդման ուղղված քայլերի իրականացումը բոլոր պետությունների կողմից։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը նշել է, երկու երկրների ռազմական գործակցությունը զարգանում է ինչպես երկողմ ձևաչափով, այնպես էլ միջազգային կառույցների առաջին հերթին հապկի շրջանակում։ Իմ խորհրդի շնորհակալությունը հայտնեցի պաշտպանության նախարարին, շարունակական աջակցությանը հումանիտար առաքելությանը մեր Սիրիայում։ Դա շատ կարևոր է, մասնավորապես հիմա, երբ որ համաճարակը շատ մեծ տարածում է ստացել, նաև այդ ռազմական բժիշկների առաքելությանը, որոնք գտնվում են Երևանում հիմա և իրականացնում են իրականում հերոսական աշխատանք, բազմածավալ և զորակոչի հետ կապված։ Հայաստանի պաշտպանության նախարարության և Ռոստեղ պետական ընկերության կազմում գտնվող Միացյալ ավիաշինական կորպորացիայի միջև ստորագրվեց Հայաստանի ռազմական գերատեսչության Սու-25 ինքնաթիռների արդիականացման համաձայնագիրը։ Առաջիկա օրերին բանակային խաղերն են, գործի կդրվեն տանկեր, հետևակի մարտական մեքենաներ, ինքնագնաց հրետանային կայանքներ և համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր։ Շեշտը դրվելու է օպերատիվ մարտավարական թևավոր հրթիռների և անօթաչու թռչող սարքերի դեմ պայքարի միջոցների մարտական հնարավորությունների ցուցադրման վրա։ Մերի Եգորյան, Արտակ Ղևոնդյան, Լուրեր, Մոսկվա։